Իդեալ համակարգը 27 տարեկան է։ Կատարեք շահավետ գնումներ եւ յուրաքանչյուր 100 000 դրամ կնման դիմաց ստացեք քաղաքացիական կտրոն 27 ուղեգրերից մեկը շահելու հնարավորությամբ։ Ով առաջարկում է ներդնել անապահովության գնահատման նոր համակարգ, որի իրավական հիմքերը ապահովելու համար առաջարկում ենք ազգային ժողով ներկայացնել պետական նպաստերի մասին եւ հարակից 6 օրենքներում փոփոխություններ եւ լրացումներ կատարելու մասին նախագիծ։ Այս համակարգի ներդրումը բխում է կառավարության ստանձնած այն պարտավորություններից, որ մենք պետք է քայլեր ձեռնարկենք հաղթարելու համար երկրում ծայրահեղ աղքատությունը, խրախուսել անձի սոցիալական տնտեսական ակտիվությունը, սոցիալական կարիքի գնահատման, համաչափ սոցիալական ծառայությունների տրամադրման եւ աշխատանքի սկզբունքի միջոցով։ Նախագծով առաջարկվում է գործող ընտանեկան նպաստերի փոխարեն ներդնել անապահովության նպաստ եւ սահմանել, որ դրա իրավունքն ունի այն ընտանիքը, որի ամսական եկամտի չափը ցածր է անապահովության սահմանային շեմից, որն էլ ամեն տարի կորոշվի նվազագույն պայմանային զամբյուղի արժեքի համեմատ կամ ծայրահեղ աղքատության շեմի հետ համեմատ, այսինքն նվազագույն պարենային զամբյուղի արժեքից ցածր արդեն մենք գործ ունենք ծայրահեղ աղքատության երևույթի հետ։ Այսպիսով մարդը կստանա անապահովության նպաստի իրավունք, եթե իր եկամուտները պակաս կլինեն նվազագույն պարենային զամբյուղի համեմատ սահմանված շեմից։ Նոր համակարգով պարտադիր է դառնում աշխատունակ անձանց ակտիվացումը կամ աշխատանքի անցնելը, այսինքն եթե աշխատունակ, բայց չաշխատող մարդը դիմում է նպաստի, մենք դա միաժամանակ, բայց նախ դիտարկում ենք որպես աշխատանք փնտրելու հայտ եւ նրան առաջարկում ենք աշխատանք։ Իսկ եթե այդ աշխատանքի մեր առաջարկը մերժվում է, ապա դա մենք կարողանում ենք դիտարկել իբրև նպաստի մերժման հիմք, իսկ համաձայնվելու դեպքում բնականաբար օգտվում ենք գտնել աշխատանք, որից հետո կտանք նպաստի համակարգում մնալու որոշակի ժամկետ, որպեսզի կարողանա մարդը կամ այդ ընտանիքը սոցիալ-տնտեսական վիճակը կայունացնի։ Որպեսզի խրախուսենք աշխատելու ձգտումը, ներդրվելու է նոր ինստիտուտ, համաձայն որի ընտանիքի աշխատունակ, բայց չաշխատող անդամներին վերագրվելու է եկամուտ կառավարության սահմանված դեպքերում, չափով եւ ժամկետներում։ Եվ իշքան մարդը հրաժարվում է պետության կողմից աշխատանքի առաջարկը, այնքան մեծացվելու է վերագրվող եկամտի չափը, մինչև սպառողական զամբյուղի արժեքի չափ, քանի որ ենթադրվում է, եթե հրաժարվում է, ապա ունի այլ եկամտի աղբյուր։ Նոր համակարգով սահմանում ենք աղքատության խորացումը կանխարգելող գործիքներ, օրինակ նպաստի դադարեցման սանկցիա է կիրառվելու այն ընտանիքների նկատմամբ, որոնք պարտադիր հանրակրթության տարիքի երեխաներին կզրկեն կրթության իրավունքից, կամ սանկցիա կկիրառենք, եթե ընտանիքը իր անշարժ գույքը կգրավադրի, սա նշանակում է, որ մենք այսպիսով կզսպենք անապահով ընտանիքի հնարավոր անօթևան դառնալու ռիսկը։ Մյուսը, կանխարգելելու համար ծայրահեղ աղքատության աճը ծառայություններ են տրամադրվելու նաև ստորին աստիճանով անապահով ընտանիքներին, ստորին աստիճանով անապահով ընտանիքների մեջ նաև ծայրահեղ աղքատ ընտանիքները, բայց ստորին աստիճանի անապահով ընտանիքները որոշակի առումով ավելի բարվոք վիճակում են։ Այդ ծառայությունները ներառելու են առողջապահական անվճար կամ զեղչված ծառայություններ, ինչպես նաև կրթական եւ այլ արտոնություններ։ Օրինակ, այս փոփոխությամբ մենք քայլ առ քայլ հասնելու ենք նրան, որ անապահովության հիմքով Հայաստանում չլինի մասնագիտական կրթությունից զրկված երեխա։ Օրինակ, ստորին աստիճանի անապահովների համար անկախ առաջադիմությունից ապահովելու է հաստատություն, անվճար կրթության հասանելիություն արհեստագործական մասնագիտական ուսումնական հաստատություններում, իսկ միջին մասնագիտական կամ բուհ սովորողների դեպքում տրամադրվել է ուսման վճարի 30-ից 100% չափով փոխհատուցում կախված առաջադիմությունից։ Հաշվի առնելով այն հանգամանքը, որ մենք գործ ունենք տասնամյակներ գործող համակարգի հետ եւ որը ձևակորել է որոշակի վարկագծային տրամաբանություն, նախատեսված են ընդհանցակարգային այնպիսի պայմաններ, որոնք անցումային դրույթներ կապահովեն, այսինքն նոր համակարգի սահուն անցնելու համար, եւ գործարկելու պահին հին համակարգի նպաստի իրավունքը չի կասեցվի որոշակի ժամանակով, ընդ որում նոր համակարգը մենք կփորձարկենք մարզերից մեկում 1-2 ամիս տևողությամբ իրականացնենք մոնիթորինգ, կստանդարժեշտության շտկումներ կկատարվեն եւ կտարածվի ամբողջ երկրով մեկ։ Այս նոր համակարգի ներդրումը փոխկապակցված է նաև այլ ենթա ոլորտների բարեփոխումների հետ, այդ թվում զբաղվածության, որի ռազմավարությունը շրջանառված է, նաև սոցիալական աջակցության
ոլորտների հետ, եւ մենք նաեւ չզեկուցող հարցերի փաթեթում ունենք սոցիալական աջակցության մասին նոր օրենք եւ 15 օրենքներում փոփոխություններ, եւ այդ դրանով հատկապես մենք ստեղծում ենք իրավական հիմքեր սոցիալական աշխատողների պրոֆեսիոնալիզացիայի համար, սահմանվում են սոցիալական աշխատողների համար նոր երաշխիքներ, շուրջօրյա խնամք տրամադրող հաստատություններում հասարակական դիտորդական խմբերի համար ստեղծում են կարգավորումներ, եւ քանի որ մեր երկրում հատկապես մասնավոր ոլորտի կողմից տրամադրող սոցիալական ծառայությունները չունեն ստանդարտներ պետության կողմից սահմանված, մասնավոր դրանք մանկատները կամ ավագ սերնդի ներկայացուցիչների խնամքի ծառայություններն են, մենք չափորոշիչներ ենք սահմանում եւ առաջին անգամ դրա նկատմամբ աշխատանքի եւ առողջապահության տեսչական մարմինը վերահսկողություն կսահմանվի։ Նաեւ մենք սոցիալական աջակցության ոլորտի դերակատարների լիազորություններն ենք սահմանել, օրինակ միասնական սոցիալական ծառայությունը զբաղվելու համալիր համապարփակ ընտանիքների խնդիրներով, իսկ համայնքները ավելի առաջնային խնդիրների բացահայտման, ինչպես նաև կյանքի դժվարին իրավիճակում հայտնված մարդկանց համայնքային ծառայությունները իրականացնում։ Այս համակարգի փաթեթները 2022 թվականից անցել են հանրային լայն քննարկումներ, միջգերատեսչական, ինչպես նաև ազգային ժողովի հետ, ուստի առաջարկում եմ հաստատել։ Շնորհակալ եմ, պարոն Մկրտչյան։ Եթե փորձենք ինքը իրականում բավականին բարդ եւ ծավալուն թեմա է, բայց եթե կարճ ձևակերպենք, հետեւյալն է, որ մենք արձանագրում ենք, որ ընտանիքին, այսինքն կախված անդամների թվից եւ կարգավիճակից, անչափահաս կարող են լինել, թոշակառու կարող են լինել, հաշմանդամություն ունեցող անձ կարող են լինել, որ ընտանիքի կենսապահովման համար հարկավոր է այսքան գումար։ Եվ մենք ըստ էության հաշվարկում ենք ընտանիքի եկամուտները եւ ըստ այդ մենք գնահատում նրանց անապահովության մակարդակը, ընդ որում մեր համակարգում կան տարբեր գործակիցներ, այդ թվում ենթադրենք գլխաքանակի առկայություն եւ այլն, որոնք գործակիցներով բերում են որոշակի պատկեր են տալիս։ Հիմա եւ մենք ընտանիքին աջակցում ենք ըստ այդմ, այսինքն ոչ թե ինչ-որ թիվ ենք ֆիքսում, ասում ենք մենք այսքան թիվ ենք տալիս ընտանիքին, այլ մենք ընտանիքին այս գործակցով հաշվում ենք, թե ինչքան ինչ աջակցություն է հարկավոր, որպեսզի նրանք որոշակի կենսապահովման, որոշակի մակարդակ ապահովեն։ Հաջորդիվ, մենք առանձնացնում ենք, որ ընտանիքում կա աշխատունակ մարդ։ Մեր քաղաքականությունն է, որ աշխատունակ մարդը պետք է աշխատի։ Աշխատունակ մարդը պետք է աշխատի։ Ես ուզում եմ էլի արձանագրեմ, որ դա կներեք անընդունելի մտածողություն է, որ աշխատունակ մարդուն ինչ-որ մեկը պիտի օգնի, որպեսզի նա հաց բանանի, այսինքն հումանիտար օգնություն պիտի տա։ Սա կներեք աբսուրդ է, սա էլ ապապետական մտածողություն է։ Աշխատունակ մարդը պետք է աշխատի։ Հիմա որտեղ աշխատի, ոնց աշխատի, այս երկրորդ թեման է, եւ դրա համար մենք համակարգում ներդրում ենք հետեւյալը, որ առաջինը աշխատունակ մարդը, ով անապահով ընտանիքի ներկայացուցիչը, առաջինը պետք է գրանցվի որպես աշխատանք փնտրող։ Այսինքն, որպեսզի մեր աշխատանքի համակարգը իրեն տեսնի եւ պատեհ առիթով նրան առաջարկի աշխատանք։ Ընդ որում, համակարգի հաջորդ նորամուծությունն այն է, որ աշխատանք ստանալու պահին նա եւ հետագա ամիսներին նա չի զրկվելու այս սոցիալական աջակցությունից։ Եթե չեմ սխալվում, մենք որոշեցինք, որ ինչ որ մի ժամանակ կպահպանվի, ինչքան ժամանակ ենք սահմանել։ Մենք քննարկում ենք 6 ամսից 1 տարի ժամկետը, դրանք կարգերով մենք սրան հաջորդելու է 10 եւ ավել կարգերի հաստատումը, կարգերի ժամանակ դա կլավ դա կորոշենք, կամ 6 ամիս, կամ մի տարի։ Եվ մարդը աշխատում է, ընդ որում այդ աշխատանքի հանգամանքով էլ պայմանավորված մեկը այդ գնահատման համակարգը գործելու է, որովհետև հնարավոր է մարդը աշխատի, աշխատավարձ ստանա, բայց միևնույնն է, մեր գնահատման համակարգը ցույց տա, որ ինքը դեռ անապահովության այդ շեմը չի հաղթահարել։ Այսինքն, եթե նույնիսկ մարդը աշխատում է, աշխատավարձ է ստանում, սա չի նշանակում, որ իրենք այլևս այս անապահովության համակարգի աջակցությունից չեն օգտվելու։ Բայց եթե նույնիսկ պարզվեց, որ շեմը հաղթահարված է, դա հետագայում կորոշենք, ասենք 6 ամիս ինքը կշարունակի այդ լրացուցիչ աջակցությունը ստանալ։ Իսկ եթե մարդը հրաժարվում է աշխատելուց, ինչի է հրաժարվում, երկու պատճառ կարող է լինել։ Պատճառ 1. Չի ուզում աշխատի, չի ուզում աշխատի կներեք, բայց իրա պրոբլեմն է, եթե չի ուզում աշխատի։ Մենք այդ մարդուն պետք է ասենք, այդպես չի, որ
մարդը կարող ասի, գիտեք ինչ, ես չեմ աշխատում, դե հանրություն պետություն եկեք տեսեք ինձ ոնց եք պահում, բա հաց չունեմ, բա ջուր չունեմ, աթոռ չունեմ, չգիտեմ ինչ չունեմ, ավտո չունեմ եւ այլն եւ այլն։ Մեր ուղերձը շատ հստակ է եւ նախկինում է սրա մասին բազմիցս խոսել ենք, երբ որ մենք անդադար խոսում ենք աղքատության հաղթահարման մասին։ Աղքատությունը հաղթահարում են աշխատանքով։ Չկա ուրիշ ձև։ Ուղղակի չկա ուրիշ ձև։ Չկա այդպիսի բան, որ մարդը առանց աշխատելու հաղթահարի աղքատություն։ Դա հնարավոր չի։ Եվ մենք մարդուն անընդհատ մղում ենք, որպեսզի աշխատի։ Իհարկե, հնդածս մենք նաև պետք է վերապատրաստումների աշխատանքի շուկայում մրցունակության ավելացման, վերամասնագիտացման ծրագրերը իրականացնենք։ Մյուս կողմից մենք կրթության ոլորտի բարեփոխումները պետք է ապահովենք, որպեսզի կրթությունը լինի հասանելի։ Եվ այս տրամաբանությամբ մենք պետք է մարդկանց մղենք աշխատելու։ Այսինքն աշխատունակ մարդուն չաշխատելու հնարավորություն մենք պետք է պարզապես չտանք։ Իսկ նրանք, ովքեր անաշխատունակ են օբյեկտիվ պատճառներով, դա արդեն ուրիշ իրավիճակ է, դա իհարկե պետության եւ հանրության խնդիրն է, ինչպես օգնել մարդկանց, որպեսզի նրանց կենսապահովումը լինի շատ թե քիչ ընդունելի մակարդակի։ Համեցեք, ամեն ճիշտ շարադրեցի, պարոն Մկրտչյան։ Պարոն վարչապետ, նշեմ, որ այս համակարգը որոշակի լավարկումների ենթարկվելով գործում է 1999 թվականից, այսինքն որոշակի փոփոխություններ, բայց գործող համակարգը, հետեւաբար այս համակարգը բավականին, այսպես կարծրացած, վարքագծային դրամաբանություն է ստեղծել, օրինակ աշխատունակ, բայց չաշխատող մարդկանց թիվը, պոտենցիալ, որ մենք կարող ենք ակտիվացնել, շուրջ 30,000-ն է։ Մենք 2021 պաշտոնական վիճակագրությամբ, հա, մեր տվյալներն են, եւ ասեմ, որ մենք 2021 թվականի մինչեւ միասնական սոցիալական ծառայության ստեղծումը ունեցել ենք համակարգում 93,000 անապահով ընտանիք, այս տարվա հունիսի տվյալներով 65,000 է, որը մի կողմից երկրի բնականաբար տնտեսական ակտիվության ազդեցության, մյուս կողմից վարչարարության արդյունքում է, բայց մենք այս նոր համակարգը գործարկելիս նաեւ կունենանք նոր մուտքեր, որովհետև մարդիկ կան, որոնք որ պետք է լինեին համակարգում չեն, եւ տեսեք, տասնյակ հազար մարդիկ կան, որոնք չպետք է լինեն համակարգում եւ համակարգում են։ Ընդ որում, այնտեղ մենք ուրիշ փոխկապվածություններ ենք ստեղծում, որովհետեւ մենք էլի այդ ժամանակ շատ հետաքրքիր բաներ են տեղի ունեցել այս ընթացքում, երբ որ մենք ասում ենք, որ ասենք կառավարության նիստերում կամ սոցիալական ցանցերում այդ մասին խոսում էինք, որ գիտեք ինչ, կան ամիսը 25,000 նպաստ ստացող ընտանիքներ, որոնք ամիսը 800,000 դրամ վարկ են փակում։ Եվ երբ որ այն ժամանակ մենք ասում ենք այս ընտանիքներին պետքա վարկ բան չտալ, նպաստ չտալ, հետաքրքիր ինչ մարդիկ կային, որ բան էին անում, նույնիսկ քաղաքական գործ քննադատում էին, ասում էին, բան ինչպես կարելի է այնց մարդկանց վիճակի մեջ չեք մտնում, մարդը 700,000 վարկա վերցրել, նախ վերցրել է, երկրորդը հլը միջև վերցրել, բանկը իրան տվել է, այդ նշանակում բանկը գնահատել է մարդու վճարունակությունը, որ նա կարող է ի վիճակի ամիսը 700,000, լավ 500,000, լավ 300,000 վարկ փակի, բայց պետությունը 25,000 սոցիալական օգնություն է տալիս այդ մարդուն, սա անտրամաբանական է։ Եվ մենք պետք է այո գնանք եւ մարդկանց խրախուսենք աշխատել։ Դուք խոսեցիք ինչքան աշխատունակ մարդ կա համակարգում, բայց նաեւ եկեք այդ ասենք, որ մենք անընդհատ տեսնում ենք, որ Հայաստանում ցանկացած պահի այս պահին հազարավոր թափուր, տասնյակ հազարավոր, թե հազարավոր աշխատատեղեր կան։ Եվ այդ աշխատատեղերը չեն համալրվում, իհարկե դա էլ այդ թիվն էլ պետք է վերլուծել, որովհետև աշխարհագրական բաշխվածության հետ կապված էլ հարցեր կան, եւ այս ամենը պարզ է եւ հասկանալի, բայց ընդհանուր առմամբ մեր քաղաքականությունը պետք է լինի հետեւյալը. աղքատությունը հաղթահարում են աշխատանքով, եւ մենք չենք պատրաստվում կոմֆորտ ստեղծել այն մեր սիրելի քաղաքացիների համար, ովքեր որոշել են, որ իրենք պետքա տենց աղքատ լինեն եւ շահունակեն մնալ։ Ոչ, մենք նրանց պետքա խրախուսենք, աջակցենք, պետք եղած տեղնե ճնշում գործադրենք, որ նրանք քայլ ձեռնարկեն իրենց աղքատությունը հաղթահարելու համար։ Պարզ է, որ կառավարությունը տեղ ունի պատասխանատվության որոշակի բաժին, էլի եմ ասում, մենք խոսել ենք աշխատանքի շուկայում մարդկանց մրցունակ դարձնելու, մեր ծրագրերը ավելի էֆեկտիվ դարձնելու մասին,
բայց ես էլ այդ ճանապարհներից մեկը, երբ որ մենք մարդկանց ճնշենք, որ իրանք աշխատեն, իրանք էլ մեզ կճնշեն, որ մեզ բան արեք, վերապատրաստեք, մեզ պատրաստեք աշխատանքի, եւ մենք բոլորս այդ, այսպես ասած, ճակերտավոր կոմֆորտ զոնաներից դուրս գալու շատ կոնկրետ առիթ, դրդապատճառ եւ պատճառ կունենանք, համեցեք։ Անվարչապետ, մենք նաեւ նշեցի արդեն, միջգերատեսչական պաշտոնական շրջանառության մեջ ենք դրել նաեւ զբաղվածության ռազմավարությունը, որը փող կապակցված է համակարգին, նաև մեր գործընկերների հետ մենք բավականին երկար աշխատել ենք, այսինքն նույն կրթության ոլորտի, առողջապահության ոլորտի բարեփոխումներն էլ ներդաշնակեցրած են այս համակարգին, եւ ասեմ, որ այս բոլոր մեխանիզմներն աշխատելու են ավտոմատացված, այսինքն թվայնացված համակարգերով, միասնական տեղեկատվական համակարգ, եւ դա մենք համաձայնեցնում ենք կրկին թվայնացմամբ զբաղվող մեր պետական գործակալության հետ, որպիսի բոլոր գործընթացները ներդաշնակ ընթանան։ Շատ լավ, բանն եք ասում։